Օգոստոսի 20-ի վաղ առավոտյան ոստիկանությունը շրջափակել էր Մալայզիայի շուկան եւ արգելել էր առևտուրը դրսում։ Քաղաքապետարանի կայքից տեղեկանում ենք, որ բացօթյա առևտրի կանոնակարգումը ներառված է Երևանի քաղաքապետարանի 2014-ից 2017 թվականների զարգացման ծրագրում, բայց տարածքը ազատելու եւ շուկայի շենքում տեղավորվելու պահանջը բազմաթիվ խնդիրներ է առաջացնում գյուղացիների համար։ Առավոտյան ես եկել եմ շուկա, չեն թողել վեշերս բերեմ շուկա, գյուղացի կնիկ եմ, բերել եմ, որ իմ երեխեքին հացի փող աշխատեմ, չեն թողում, ոստիկանները այն կոմից փակել են, այս կոմից փակել են, ասում եմ պիտի չկանգնեք ստեղ, ասեմ մենք տարածքը ես իմ, ինչ ենք սարքում, ինչ ենք սարքում։ Ինչ են սարքում։ Ինչ իմանա, միանք իմանան ինչ են սարքում, ինձ կասեն։ Ասում եմ, որ պետք է ներս գնա։ Այո, գնանք ներսը, բայց ներսում էլ տեղ չկա, որ մենք գնանք, ես գյուղացի կնիկ եմ, ավտոբուսը կանգնեմ, ես ոնց վեշս բարձեմ, ընդեց համ այն կոմից փոխտամ, համ էլ այս կոմից փոխտամ։ Մեզ հետ ներսը ձեր չտալ, ասեմ ինչ իմա, ոտե մեզ սա գիտեն արնողները, ասեն քաղաքացի գիտե, որ ես տեղ եմ կայնում, գալիս այս ճարում իմ ապրանք առնում է, շապատ կիրակի օրվանից էլ չեն կարա կայնեք, օրնակ մեկը լիշնի ես, գնալ եմ հող 3000 մետր հող ունեմ, 5000 դրամի տեղ առնեմ, հողը չորացնեմ ու տեղ թողեմ հետո։ Ներսում տեղ հնարա տեղ է, որ ասում են տեղ կլինի, տեղ չի լինի։ Մեր կայնի։ Ներսում տեղ չկա։ Ասում են անհնար է, մի տարի եղել է այդ բանը։ Չեն կարած այդ ասորեն, էլ են դու։ Արդեն 20 տարի եմ այստեղ։ Այ ես տրանով իմ ընտանիքը փախել։ Ես ունիմ թորներ, ունիմ երեխեքը, աղջիկս 200, ծանր ընտանիքի տեր եմ, այսօր ես այս բերքեն մշակ եմ, ու տանից եմ, ամենաճիշտ ընկերի, իրանք եւ դուս են լինելուց ես բերքեն առնեցան, ես ենց ընտիր ապրանքը, ուր տանեմ իրականցում, չոր ես ապրեն մշակվե, դեղա օգտագործվե, 11 եսա դեղա գուզա, սնունդա գուզա, ճուրա գուզա, եսա պարտքը պահանջ պտի պագեմ, տոկոսի տակ ճռում։ Իսկ տարբերակը որ ներսում վաճառեք, որտեղից է կամ որտեղից կտեղավորվի այս մեքենաները, որտեղից է տեղավորվի, շոյեք շիֆրի տակություններ գիտա, ես այդ բերքներ կպճանա։ Գյուղացիներին տրվել է ժամանակ ազատել տարածքը մինչև շաբաթ օրը և տեղափոխվել շուկայի փակ տարածքը։ Ըստ գյուղացիների, նրանք հավանաբար կհրաժարվեն շուկայի տարածքում առևտուր իրականացնել, ինչն էլ մտահոգության պատճառ է դառնում շուկայի ղեկավարության համար։ Քաղաքապետարանի մամլոխոսնակ Արթուր Գևորգյանը, պարզաբանելով իրավիճակը, Սիվիլնետին հայտնեց, որ իրենք առաջնորդվում են օրենքով, որն էլ առաջնահերթն է։